Типа тас ханым спасим эт нори дзангим. Спаси гэлэ. Эс лусини эра хусна. Чё раскался? Ете анэнц чэлини вонцоль есэм узум. Эстэр мартикен тушэлу. Ан мэр мартик. Բոլորը քեզ են սպասում։ Գիչնես։ Համամ։ Գիչնեմ։ Ու հանգիստ դուրս կգամ տնից։ Որովհետև վստահ եմ, որ եկեղեցի չեմ մտնելու։ Մուրադը թույլ չի տա, որ տենց բան լինի։ Վարդանը չգիտի, Մադլենի մոտ չի։ Գնում ենք Լուսինի հետևից, թե Տաթևի մոտ։ Ալո։ Մուրադ, լսի, ինչ եմ ասում։ Ես ընդամենը ուզում եմ, որ այսօր հանկարծ չլինի այդ բան։ Ինչը կխանգարի ինձ ու իմ ընտանիքին։ Չեմ կարծում, որ մեր ցանկությունները համընկնում են։ Ես էլ դրա համար նախորդ հոգ եմ տարել քուրդ ու երեխին մոտ։ Ինչ ասել։ Պատվից առավել այսօր Armenia TV-ի եթերում։